Միշտ ասում են, չէ, որ հովեր շուտ է երկենում, դրան Աստված շատ ատամ, դա ավելի շատ գործ է հսցնում անե ու ավելի շատ այդ գործ անելը ինչ որ փեշակին հետ այնում կապված, լի այդ ենթատեքստ ավանում վերտիպեներ ենք ասում, բայց նաև մոռանում եք որ շուտ երկենակ ու գիտակ որ ինչ հայնիկ մանավանդ վեր բնակարանումը կապրում վեր թաթա սեփական տան, այլ կարիք գիրք կարդիկ։ Գոնե կես ժամ 20 րոպե ամենառոտ վեր պատար կարդիկ էլի մի մծ բենա վեր այդ օրը կարիք սկսիկ մանավանդ վեր դրան շատ լավ ներազդում է Արցախցին կարդում է գրքարշավը, որը սիրով կազմակերպում է Մոնտեավո բարեգործական ընկերությունը, արդեն որերորդ տարին է եւ ընդամենը վերջերս տեղի ունեցել Արցախցին կարդում է 2025 գրքարշավի մրցանակաբաշխությունը, այսօր խոսելով ենք հենց այդ գրքարշավի մասին, տաղավարում սիրով հրավիրալ ենք Մոնտեավո բարեգործական ընկերության ներկայացուցիչ Անուշ Ղահրամանյանին եւ անցած տարվա 2024 թվականի գրքարշավի Grand Prix-ի արժանացած, ինչպես նաեւ այս տարվա առաջին հորիզոնականը զբաղեցրած 12-րդ դասարանների միջև այլ անակնկալների նվերների արժանացած Նարինե Այդինյանին, բարլույս ցեզ։ Բարելույս։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելի հետի, մանավանցի հետ տոնական հիմա ժամանակահատված է եւ դուք կոզին որպեսզի մանրամասն պատմի գրքարշավի մասին։ Անուշ իհարկե այսօր ես հույս ունի վեր նաեւ Մունք բարեգործական ընկերության գործունեությաններ կհսցնենք անդրադառնանք, բայց առաջին հերթին օզում Արցախցին կարդում է 2025 գրքարշավի մասին խոսենք։ Նախ բայց կխնդրեմ որպեսզի այսիկ այդ քանի տարի է վեր այդ գրքարշավը արդեն գործում է եւ ինչքան ժամանակ է վեր այդ ավանդույթ կա։ Արցախցին կարդում է գրքարշավը արդեն 3-րդ տարին է, որ շարունակվում է։ Առաջին Արցախցին կարդում է գրքարշավը տեղի ունեցել Արցախում, իսկ արդեն Արցախի հայաթափումից հետո շարունակվել է Հայաստանի Հանրապետությունում եւ ոչ միայն նաեւ արտասահմանում էլ։ Արտասահմանից են մասնակցում։ Այո, արտասահմանից են մասնակցել։ Հնարավորինս բարբառով շարունակենք մեր զրույցը։ Շատ լավ։ Սա արդեն 3-րդ տարին է։ Սա արդեն 3-րդ տարին է, այո։ Շատ լավ։ Եվ տրնում է հենց Արցախից հետո ստեղ երկու անգամ եք, չէ՞, կազմակերպում։ Մի անգամ Արցախում ալա սկիզբն դեղ տիրվել է, արդեն 23 թվականի տեղանությունից հետո այստեղ արդեն 2-րդ տարին է։ 2-րդ տարին է։ Իսկ արտասահմանից վերասում եք նաև մասնակցում են, խոսքը կոնկրետ արցախցիների մասին է, չէ՞։ Այո, հա, արցախցիների եւ նաև արմատներով արցախցիների, այսինքն կարող է ինքը Արցախ ծնվել չի, բայց իր մաման papan կան։ Պահատետա հունցա ստուգում ընկերությունը, այդ այսինքն այդ անալիզը հունցա կատարում այդ արմատներով ընկերությունը։ Քանի որ երեխաների ներկայացնում են ոչ միայն գրական ստեղծագործություններ, նաև պարտադիր է ներկայանան բարբառով, հենց բարբառով ստեղծագործությունների ժամանակ միանգամից բացահայտ, այո։ Շատ լավ, իսկ ինչա ուրայից ներկայացնում Արցախցին կարդում է գրքարշավը, այսինքն դա ինչա ես կյամիատ բանաստեղծություն կարդում կյամեր տոն, ինչ-որ գրասենյակում է, օնլայն հարթակում է, մի քիչ ուստի ֆորմատը լի պատմիկ։ Արցախցին կարդում է գրքարշավը շատ ծավալուն գրքարշավ է, ունի հիմնական դրույթներ, այսինքն ներկայացված է հատուկ չափորոշիչներ, վերակ պիտի մասնակիցները այդ չափորոշիչներին հետևին ու ըստ այդ չափորոշիչների հանդես կան։ 2025 թվականի գրքարշավը իլել է հետևյալ չափորոշիչներով 18 ելույթ ցածր օղակի համար, այսինքն նախապատրաստականից մինչև 9-րդ դասարան, իսկ արդեն բարձր օղակի համար 18 ելույթ պարտադիր։ 18 ելույթների մեջ պետքա ներառված լինի չափածոներ, բալատներ, վեպեր, վիպակներ, պետք է անպայման լինի գեղարվեստական գրականություն, բայց արդեն ընտրության հարցում խոխեքի ազատան, այսինքն իրան կարին ընտրին գրողը, կարինի արտասահմանյան, հա, Հատետա կարևոր է լավ եսեցի ուզեցի ճշտի արտասահմանյան գրականությունից են կարում օգտվին թե կոնկրետ անպայման չէ հայկական արտասահմանյան ազատան ընտրության հարցում իսկ ժամանակահատված ինչ կա այդ 18 գործը մի քիչ գյումտատիժերը մի օրվա մեջ ներկայացնելը կամ մի քանի օրվա մեջ իհարկե քանի որ 18 ելույթ ներկայացնելը ինքն էլ եթե տվյալ գիրքը կարդում երեխաները ներկայացնելը շատ դժվար է դրա հետ է սահմանված որ ամբողջ տարին կարին սվերին, պատրաստվին ու տվյալ ելույթները տեղադրին հունիսի 1-ից սկսած մինչև սեպտեմբերի 2-ը։
Տեղադրին ինչ նկատի ունի։ Facebook-յան էջում։ Հա, ելույթները անպայման տեղադրվում է Facebook-յան էջում, նշելով մեր բարեգործական ընկերության էջը եւ արդեն հանձնաժողովի անդամները իրենց դասարանն են հավաքագրում ու ըստ դասարանների արդեն գնահատվում են աշակերտներին։ Այսինքն, այս տարվանից հենց վաղվանից սկսած, ես կարում, իդեպ տարիքային սահմանափակումներ կներես նանես անցիկենում այդ հարցերից։ Տարիքային սահմանափակումները իլայլա 2024 թվականին, այսինքն նախապատրաստականից մինչև 12-րդ դասարան, բայց քանի որ բարձր արձագանք ստացալ եւ նաեւ ցանկություն են հայտնալ մեծահասակներին, ինչու՞ չէ նաեւ շատ փոքր, այո, փոքր երեխաները, դրա հետ նաեւ այդ մասն կընդլայնալ կամ մրցութային ձևաչափ եւ արտամրցութային ձևաչափ բոլոր տարիքային, այսինքն տարիքային սահմանափակում չկա, այո, կարող են այսինքն հենց վաղվանից, եթե ես օզում մասնակցիմ, հնարավորություն ունիմ այդ 18 հատ աշխատանք առանձնացնել ըստ ձեր տրված չափորոշիչների եւ նկարահանումներում կատարում, տեսանյութերում պատրաստում, որը մյուս տարի հունիսի 1-ից մինչեւ սեպտեմբերի 2-ը հրապարակում Facebook-ում արդեն հանձնաժողովը սկսում է ընտրել։ Ընդհանուր գրքարշավի ոնց է պեննում, լի օզում հասկացածին, նաեւ հերոստատիտողներին ներկայացնելի հետի։ Շատ լավ։ Հիմա մի քիչ նաեւ մեր Նարինեին ներպատար հասկանանք իր զգացմունքների մասին կկիսվի Նարինեն այս տարի էլ մրցանակային տեղեր զբաղեցրալ, բայց անցած տարվա Grand Prix-ն կարծում իր անհետի շատ լավ արդյունք է, չէ՞։ Նարինե, բայց ուզում տեսնամ դու այն առաջինին ես մասնակցալ, թե միայն այս վերջի 2 տարվան ես մասնակցում։ Հա, ընդհանրապես իմ ու Մոնտեավո բարեգործական ընկերության ճանապարհը շատ վաղուց է սկսվել, դեռևս Արցախում, երբ Հայաստանի Հանրապետությունում հայոց լեզվի օլիմպիադայում 3-րդ կարգի դիպլոմի արժանացա եւ Մոնտեավո բարեգործական ընկերությունը իդեմս պարոն Ջիվանյանի Իրան աջակցություն է բերան, հա։ Աջակցություն ցուցաբերեց եւ աչքի տակով չանցկացրեց այդ առիթը եւ Հայաստանի Հանրապետությունում տեղ զբաղեցրած աշակերտներին իրենց ուսուցիչների հետ ճանապարհորդություն նվիրեց դեպի Սանկտ Պետերբուրգ, 7-օրյա ճանապարհորդություն 8 հոգով։ Դու դες այդ խմբի մեջ։ Երևի ոչ մեկ չէր մտածում, որ այդպիսի խմբով կարող ենք հայտնվել հրաշագեղ Պետերբուրգում, վայելել 7 օրերը։ Այնուհետև մասնակցել եմ բարեգործական ընկերության կազմակերպած բազմաթիվ ճամբարների, միջոցառումների, պատմամշակութային էքսկուրսիաների եւ այլն, սա հայաթափումից բռնի տեղանումից հետո։ Նաեւ գրքարշավ 2024-ին եւ նաեւ 2025-ին 2024 գրքարշավին մասնակցեցի, դարձա բարձրագույն մրցանակի Grand Prix արժանացած մասնակից եւ սրանով իսկ ինձ հնարավորություն ընձեռվեց ճանապարհորդել Մոնտենեգրոյում։ Այսինքն դու անցած տարվա Grand Prix-ին քեցալուկ Մոնտենեգրո էտալ մրցանակը։ Մոնտենեգրոյում կոտոր, իսկապես հրաշք էր կոտորում ճանապարհորդելը։ Այնուհետև Տիկին Հասմիկը անակնկալի հետևից մեզ նվիրեց ճանապարհորդություն դեպի Ալբանիա։ Ծանոթացանք նաև Ալբանիայի պատմամշակութային պատմության հետ, վայրերի հետ։ Շատ լավ նայեն է, այդ հասկացինք, հիմա ուզում տեսնամ, պարզ է, բնականաբար շատ կարևոր այդ մրցանակն են, հետաքրքիր է ինում, խրախուսվում է, դա ինի ճանապարհորդություն, հեռախոս, թե պատվոգիր մինա մասնակցի մեջ ինչ-որ մի բան իրան ներդրումը օնելի, բայց մտածում վեր այդ խոխերք մենակ այդ մրցանակների հետ չն մասնակցում, ուսոր Նարինեն ինձ էդի լավ հնարավորություն է ստեղծում վեր այդ հարցը ուղիղ տամ։ Մասնակցեցի իր ընկերության այդ համագործակցումը ծրագրերում ակտիվ կաս, անցած այս տարի ես մասնակցալ, ինչ է դիս ընտրում այս ծրագիրը եւ ինչ է դիս դու շատ օզում ես ծրագրի մասին, իսկ միշտ գրքարշավի մասին, ինչա տամ քեզ այդ գրքարշավը։ Ընդհանրապես նյութականը ճիշտ է հաճելի է, բայց ավելի հաճելի, հա, ավելի հաճելի է քեզ արժևորված զգալը։ Դա անում ենք գիրք կարդալը հենց մեզ համար է, կարդում ենք, զարգացնում ենք մեր մտահորիզոնը, դրանով իսկ արժանում ենք տարբեր մրցանակների։ Դու Ղարաբաղ դեպս լայք գնալիս, էվերաս մահր խոխայիս Մարտունի, ճարտար։ Ճարտարս լայք գնալիս, մենք ոզում տեսնամ կարիս
հանց անից վեր անցնենք պատար բարբառը խոսել։ Ես հասկանում վերաշխատանքային գործնական լեզուն ինքը գրական կյամատրան, հələ վերկարից այդ մարտուն աճարտարամ ինքը քիչ կոլորիտ օգտագործից շատ լավ կինի։ Դա ընթացքում լի իգիտություն յորոնինք։ Հունցա անցկացալ այս գրքարշավի մրցանակաբաշխությունը, ընդհանուր տպավորությունները, մասնակիցների անուշ ինչ կպատմենք։ Հունցա այդ նոյեմբերի 29-ին է ինքը կայացավ, ինչ տրամադրություններ եղել այնտեղ ընդհանուր։ Իհարկե շատ սպասված էր նոյեմբերի 29-ը թե հետևորդների կողմից, թե ծնողների եւ մասնակիցների կողմից, որովհետեւ այդ օրնապարզվում հուա ճանապարհորդելու, հա, ով է Grand Prix-ին արժանանալու եւ ով է ճանապարհորդելու դեպի Ֆրանսիա։ Այս տարվա Grand Prix հաղթողը ճանապարհորդելու է Ֆրանսիա, Disneyland, Փարիզ։ Ճանապարհորդությունը լինելու է 7 օրյա։ Դե դա շատ լավ մոտիվացիա է գնում թա մասնակիցների հետ։ Մանավանդ մենք էլ վեր խոսում ենք, հաստատ էմին տարի գիտում թա ավելի շատ մասնակիցներ են իրեն ցանկացողները։ Հատե այսին վեր անցյալ տարի իլելա 66 մասնակից 2024 թվականին։ Այս տարի մասնակիցների թիվը կրկնապատկվալա, ունենք 130 մասնակից։ Մի անգամից այդքան։ Հա, մի անգամից կրկնապատկվալա։ Մեխանիզմը ունենք հիմնական դրույթները լրիվ կա, ծավալուն եւ ճիշտ է, չեմ ասի, որ կայացած է, շարունակում ենք բարելավենք հիմնական դրույթները, նաեւ հետևորդների մասնակիցների կողմից քննադատությունները կամ իհարկե խորհուրդները, հա, Դե բնականաբար յուրաքանչյուր ծրագիր, եւ որպեսզի կարողանանք մեխանիզմը ավելի բարելավենք ու կայացած դարձնենք։ Յուրաքանչյուր ծրագիր առհասարակ ինքը հենց ապրող կենթանի օրգանիզմի նման պիտի լինի, մանավանդ եթե խոխերքն մեջին ընդգրկվում, ինքը տարեստարի կատարելագործում ու յուրաքանչյուր տարի մեկ այլ առաջ է քինա։ Այս հարցում նաեւ իրան մեծ նշանակությունը դերակատարությունը ունի նաեւ հանձնախումբը, որովհետեւ հանձնախմբից շատ բերնակ կախված ոչ միայն ուղղակի ճիշտ մասնագիտական աշխատանքը, այլ նաև արդար, թափանցիկ վերաբերմունքը ապահովելի հետի, դա փաստորեն հանձնախումբն էլ է լավ գործրալ այս տարվա ընթացքում կրկնապատկվել մասնակիցները։ Ու վերքն ընդգրկվում հանձնախմբի մեջ։ Հանձնախմբի մեջ ընդգրկվում են բարձրակարգ մասնագետներ, հայոց լեզվի մասնագետներ, օտար լեզուների մասնագետներ, հոգեբաններ, որպեսզի այդ քանի որ երեխաների գերզգայուն են, հատկապես բռնի տեղահանումից հետո մենք փորձում ենք շատ նուրբ գնահատենք երեխաներին, որպեսզի հստակ լինի մեր գնահատականները ու այդ գերզգայության պատճառով խոխերքը կոտրվին վեճ։ Փորձում ենք բոլորին ընդգրկենք, ներառենք տարբեր էքսկուրսիաներում, անկախ նրանից մասնակիցը տեղ է գրավում, տեղ չի գրավում, խրախուս, այո, բարեգործական ընկերությունը խրախուսում է, կազմակերպում է մի քանի պատմաճանաչողական էքսկուրսիաներ, քանի որ գնահատում ենք բոլոր մասնակիցների կատարած աշխատանքը։ Շատ ճիշտ եք դուք նկատալ, որ հանձնախումբը այո լավ է գործանում եւ հենց դա է պատճառը, որ գնալով կրկնապատկվում է, շատանում է թիվը, այո։ Իսկ հանձնախմբում ովքեր են ընդգրկված որպես մասնագետ, հա, պատասխան լսեցի, բայց ուզում հասկանամ արցախցիներ են լինում, թե գրողներ են։ Արցախցիներ են լինում։ Արցախի բարձրակարգ ուսուցիչներից։ Շատ լավ։ Դե այս դեպքում իհարկե նաև կա այդ հոգեբանական այդ պահը վեր փաստորեն ոչ միայն հանձնախմբի, այլ նաև կարծում կազմակերպիչների, պատասխանատուների շրջանակում էլ տարածված այդ, որովհետև տեղանությունից հետո ամեն մի գնահատան կան ինքը շատ զգայուն է, միևնույն ժամանակ պիտի պահես եւ արդարությունը, եւ թափանցիկությունը, եւ կողքից շատ լավ է վերընկերությունը խրախուսում է մասնակիցներին մեր նարինեն ինչ կասե ինքը այդ մրցույթը իրանիտի հունցա անցկենում մյուս տարվա արդեն մասնակիցների հետ իլի այսինքն ինչի հետի սե մենք դու խորհուրդ կտաս վեր ես կամ իզ նման կամ քուզ նման մխելամարտիկ մյուս տարի մասնակցին այս գրքարշավին ինձ թվում է մրցանակներն այնքան շատ են որ նույնիսկ խոսիմ դրանց մասին ձանձրալի կթվա շատ երկար կարելի է խոսել մրցանակների հաճելի պահերի մասին բոլոր մասնակիցներին խորհուրդ տամ անդադ ընթերցին մասնակցին այս գրքարշավին նաև մեր արցախցիներին որովհետև գրքարշավի հիմնական նպատակներից մեկը Արցախի բարբառը պահելն է
ճիշտ է նաև օտար լեզուներով ենք ներկայանում գրական հայերենով եւ այլն, բայց հիմնականում Արցախի բարբառը պահպանելով Շատ լավ։ Եվ մյուս տարի անպայման լինելու է, չէ՞, Արցախցին կարդում է գրքարշավը, սրան զուգահեռ կա ինչ-որ ծրագրեր, որի մասին կցանկանայի կանուրսոր նաև պատմիկ, ել ինչա մը սպասվում ընկերության կողմից, թե հələ տարին եզրափակում ենք այս ծրագրով։ Տարին եզրափակում ենք Արցախցին կարդում է գրքարշավով եւ Արցախցին կարդում է գրքարշավը լինելու է շարունակական։ Առայժմ ծրագիրը այսքանն է։ Ճիշտ է, Արցախում եղել են շատ տարբեր ծրագրեր, բայց տեղահանումից հետո արդեն այստեղ մի քիչ ծրագրերը ընդլայնելը բարդ է աշխարհագրությունը, քանի որ ընդլայնվել է։ Կարևորը կենտրոնում է կրթությունը, այդ գործունեության կենտրոնում է կրթությունը ու նաև աշխատանքը մեր երիտասարդների, պատանիների ու երեխաների հետ։ Դե լավ, մեր հանդիպումները Գյումթանարինեին վերխնդրինք մի բան ասմունք է այդ խոսքով։ Դե խոսում ենք ասմունքի մասին, Արցախցին կարդում է ծրագրի մասին, գիտում թե շատ տեղ են գինի, զորվա մեր առավոտը նաև եզրափակենք հենց այդ խոսքով։ Արտասանում Արցախահայ գրող Զարինե Սարաջյանի բանաստեղծություններից մի հատված։ Կուզեի դառնալ անձրև քեզ շոյող, թե տապից հանկարծ շնչահեղձ լինես։ Արև կդառնամ հոգի ջերմացնող, թե ձմռան ցրտից մրսես սարսռաս։ Գառնան ծաղկունքով պսակ կդառնամ, հազարաբույրով հարբեցնեմ սիրով։ Աշնան քաղցրահամ պտուղներ քիմքիդ, եւ գինի կյանքիս գին։ Տրվեմ քեզ գավով կավե հողեղեն, եւ խմես ինձ անհագ, արցունք կդառնամ, անձրևիդ խառնվեմ ու փարվեմ հողիդ ինձ անհագ, միայն գիր կտար որփիս մենակիս, երկիր իմ Արցախ, հող իմ հարազատ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք Մոնթեալո բարեգործական ընկերության հրաշալի նախաձեռնության համար։ Այո, սա խթանում է, որ մեր պատանիները շարունակեն ընթերցել, հենց Արցախցին կարդում է գրքարշավի ծրագրի շրջանակներում, ինչու՞ չէ նաև արցախցի գրողների, հայ գրողի եւ առհասարակ աշխարհի գրականությունը միշտ կենթանի պահելու հարցում մեծ ներդրում է հենց ասմունքի ուղղությամբ։ Բարլույս Հայաստան։